Բարև, արվեստի ուժով, հոգևոր հավատամքով հավատացած է այսօրվա զրուցակիցս, Արցախցի նկարիչ Արծիվ Լալայանը։ Առաջի պատերազմից ընթացքում ես սկսեցի ինձ նկարել, օրինակ 93 թվականից արդեն սկսում էի նկարել, ու այն ժամանակ հոգեկան ոնց որ վերելքի մեջ էինք մենք, չնայած ես էլի եղբայր գործեցին, մեզ եղբայրս, բայց մենք ոնց որ հաղթանակած, պատերազմի դեմքը այդա գորոսներ, ավերածություններ, մահեր, հաշմանդամություն, պիտի մեծ ջանքեր գործադրես և պետության կողմից, և ամբողջ հայության կողմից, փոխադարձաբար, դե էդ էլ ենք զգացել, փոխադարձ օգնությունները, և նյութապես, և բարոյապես, փաստորեն ինչ-որ հիմա անում են Ուկրաինայի համար, այդ բանը մենք չենք նկատում, Արցախի համար որ 44 օրը միջազգային կոչվածանություն կամ տարբեր երկրների արձագանքը չկար, չկար այն ժամանակ։ Այն արցախցիներ չեն, որ իրենց կյանքը պատկերացնում էին օտար երկրներում, ես իմ ապագան պատկերացնում էի մեր գյուղում, եթե մենք հզորանանք ու աշխարհաքաղաքական վիճակը մի քիչ բարենպաստ լինի, երևի կփորձենք հետ վերադառնալ, էլի։